Հայաստանում ճակերտների մեջ Ղարաբաղի Պետական Ինստիտուտների պահպանումը սպառնալիք է մեր երկրի անվտանգությանը։ Այս մասին նոյեմբերի 16-ին խորհրդարանում լրագրողների հետ զրույցում ասաց Հայաստանի խորհրդարանի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Ղարաբաղի հայերի հետ մենք մեծ խնդիր ունենք։ Ես այստեղ պետական ինստիտուտները պահպանելու և զարգացնելու նպատակ չեմ տեսնում։ Դա համարում եմ ուղղակի սպառնալիք և հարված Հայաստանի Հանրապետության անվտանգությանը։ Կոչ եմ անում իմ բոլոր գործընկերներին նույն տրամաբանությամբ շարժվել, ասաց Սիմոնյանը։